Բարև ձեզ, ես նոր հետևում էի Նիկոլ Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի պատմական հանդիպմանը, պետք է ասեմ, եւ ես կարծում եմ, որ մենք լուրջ ձեռքբերում ունենք, այդ հանդիպումը շատ կարեւոր էր, եւ ես խնդրանք ունեմ, որ պարոն Փաշինյանը եւ պարոն Սարգսյանը մեկ ժամ հանգստանան, մտածեն եւս տարբերակներ մտածեն եւ նորից հանդիպեն քննարկել։ Շատ կարեւոր էր ձեր հանդիպումը։ Ես կրկնում եմ, սա պատմական հանդիպում էր։ Սա շատ կարեւոր էր, բայց ես ձեզ խնդրում եմ, պարոն Սարգսյան, ես ձեզ խնդրում եմ, պարոն Փաշինյան, իմ լավ ընկեր, խնդրում եմ, եւս մեկ անգամ հնարավորություն գտեք, խոսեք եւ տարբերակներ քննարկեք։ Ես ձեզ խնդրում եմ, ես երեկել եմ կոչով հանդես եկել եւ մենք պետք է ամեն բան անենք, որպեսզի խուսափենք անդառնալի հետևանքներից։ Մենք Ստրասբուրգի ճանապարհին ենք, ակնհայտ է, որ արդեն Ստրասբուրգում Հայաստանի թեման լինելու է թիվ 1 թեմա։ Եվ իրավիճակը եւ դեպքերի զարգացումը ակնհայտ է, որ լինելու է հնա շատ վաղ, եթե դուք չհանդիպեք կրկին։ Ես ձեզ երկուսի կոչ եմ անում կրկին անգամ հանդիպել եւ այդ հանդիպումը կարող է բազմաթիվ հարցեր լուծել։ Միշտ հիշեք, ես ինքս վստահ եմ, եւ միշտ հիշեք, որ կա երրորդ ճանապարհ։ Ես ձեզ խնդրում եմ երրորդ ճանապարհի շուրջ խոսել։ Այսինքն մաքսիմալիստական երկու կողմերի մաքսիմալիստական մոտեցումները պետք է մի խազ, մի նիշ իջեցվի ներքև եւ երրորդ ճանապարհի շուրջ խոսվի։ Ես շատ եմ ձեզ խնդրում։ Շնորհակալ եմ։